Ագնես Սախամոյան Շնորհակալություն, պան Վարդանյան, դուք ձեր խոսքում անդրադարձաք ձեր կենսագրության 2003-ից 2019 թվականների հատվածին, շուրջ 16 տարի դուք աշխատել եք սահմանադրական դատարանում և հպարտությամբ նշեցիք, որ գլխավոր մասնակետից դարձել եք աշխատակազմի ղեկավար, անկախ չքննարկելով ձեր մասնագիտական որակները, հասկանալի է, որ դրանում նաև իր ներդրումն է ունեցել ձեր մասնագիտական աճի մեջ, իր ներդրումն է ունեցել նաև ըստ էության ձեր ղեկավար Գագիկ Հարությունյանը. Հարցս հետևյալն է, և ես հիշում եմ, որ դուք նրան մշտապես ուղեկցում էիք նաև արտասահման իր այցերի ժամանակ, գոնե տեսողական հիշողությունս կարծում եմ չի դավաճանում, դուք միշտ նրա կողքին էիք. Հարցս հետևյալն է, բարոյական տեսանկյունից, պարոն Վարդանյան, դուք ձեզ ինչպես էիք զգում, երբ սկսեցին գործընթացներ Գագիկ Հարությունյանի նկատմամբ, երբ նրան հեռացրեցին ԲԴԽ-ից ըստ էության, երբ ձեր հարազատ սահմանադրական դատարանի նկատմամբ գրոհներ սկսվեցին, շրջափակվեցին դատարանները, այդ թվում նաև սահմանադրական դատարանը, և նաև երբ հարձակումներ սկսվեցին Հրայր Թովմասյանի նկատմամբ, ով նշանակվելուց ընտրվելուց ամիջապես հետո հասցրել էր ձեզ նշանակել աշխատակազմի ղեկավար, բարոյապես ձեզ ինչպես եք զգացել? Թիկին Խամոյան, դժվար դուք տեսած լինեիք ինձ, որովհետև ես ձեզ հաստատ տեսած կլինեի, կմտաբերեի, բայց ձեզ երևի պատմել են, և պատմողներին խնդրում եմ փոխանցեք հետևյալը, որ ես պարոն Հարությունյանի հետ այո անցել եմ բավականին երկար ուղի, որոնք խոսելով պարոն Հարությունյանի մասին, մի մոռացեք, որ պարոն Հարությունյանը Հայաստանի Հանրապետության հիմնադիր հայրերից մեկն է, եղել Հայաստանի Հանրապետության առաջին և միակ փոխնախագահ, այնուհետև զբաղեցրել սահմանադրական դատարանի պաշտոնը և տասնյակ տարիներ նաև շարունակել է դասավանդումը և հիմա էլ չի շարունակում իր գիտական և կրթական աշխատանքները սահմանադրական իրավունքի, սահմանադրական մշակույթի ոլորտում, և ես շատ շնորհակալ եմ այն աշխատանքի և այն փորձի համար, որը ստացել եմ նրանից, և իմ հանգիստ պատասխանը ոչ այսպես զայրացած պատասխանը, ևս պայմանավորված է նրանով, թե ինչքան հետաքրքիր և կարևոր նյուանսներ է փոխանցել պարոն Հարությունյանը ինձ։ Արտասահմանյան ճամփորդությունների ընթացքում, այո, պատվիրակության կազմում եղել եմ ես, և դա հնարավորություն է տվել ինձ այդ թվում ծանոթանալ, օրինակ, ազգային ժողովի գերագույն խորհրդի դեռևս աշխատանքների առանձնահատկություններին, միջազգային ֆորումներում այս կամ այն հարցի քննարկման առանձնահատկություններին։ Հնարավորություն է անցել ինձ մասնավորապես ակտիվ ներդրում ունենալ հայնպաստ փաստաթղթերի ընդունմանը կամ ոչ հայնպաստ փաստաթղթերի կանխմանը։ Ի վերջո այն, որ Հայաստանի Հանրապետությունը ունի որոշակի իմիջ պետական սահմաններից դուրս, դա նաև մեր պատկառելի պաշտոնատար անձանց աշխատանքի արդյունքն է։ Ինչ վերաբերում է բարոյական կողմին, գիտեք, բարոյական կողմը իմ կարծիքով դուք չէ, որ պետք է գնահատեք, մեկ, երկրորդը, ես մշտապես եղել եմ կամ և մնալ եմ սահմանադրական արդարադատության պաշտպան, և ես պաշտպանել եմ և պաշտպանում եմ սահմանադրական արդարադատությունը, բայց մի հատ կարևոր բան կա, սահմանադրական դատարանի դատավորի աթոռի վրա նստելը, սոսկ նստելը, դեռևս մարդուն չի վերածում դատավորի, որովհետև եթե դատավորը իրեն թույլ է տալիս, ըստ էության, սենց ասեմ, երրորդ կարգի, երրորդ սորտի քաղաքական գործչին վայել արտահայտություններ, մոռանում է իր առաքելությունը, մոռանում է, թե ինչի համար է տվել համապատասխան երդում և ստանձնել այդ բարձր պաշտոնը, ապա մենք այստեղ ունենք իրավիճակ, երբ արկա է աթոռ, արկա է դատավորի պաշտոն, բայց չկա դատավոր։ Իսկ եթե էլի բան են հուշեք, խնդրում եմ, եթե լասեք, դե դրան է պատասխանեմ, շնորհակալություն։ Արձագանք խնդրեմ։
Պարոն Վարդանյան, գնահատական չկար իմ հարցի մեջ, մաքուր հարցեր, ես ձեզ հարցնում եի, ձեզ ինչպես եք զգացել, երբ գործընթաց են սկսել Գագիկ Հարությունյանի նկատմամբ, երբ սահմանադրական դատանի մուտքերը և ելքերն են արգելափակել, շատ հստակ էր հարցս, և ձեր նկարագրությունից, ի դեպ, երբ ասում եք տեսողական հիշողություն, պարզ է, որ ես ձեզ չեմ ուղեկցել տարբեր Արտասամանյան այցերի ժամանակ, բայց բոլոր լուսանկարների մեջ դուք պարոն Հարությունյանի կողքին եք եղել։ Հիմա նաև բուն հարցը, եթե կարելի է, երկրորդ, դուք նկարագրեցիք, որ ձեր բոլոր ամբողջ գործունեությունը միտված է եղել հայրենիքի համար, վերջերս Արարատ Միրզոյանը հաստատեց, որ համագործակցել է ազգային անվտանգության ծառայության հետ և ընդգծեց հանուն հայրենիքի ըստեյության ձևակերպումը։ Դուք քավոր սանիկական հարաբերությունների մեջ եք իր հետ, ինձ հետաքրքիր է ձեզ համար անակնկալ էր իր այդ հայտարությունը և արդյոք դուք երբևէ համագործակցել եք ԱԱՑ-ի հետ հանուն հայրենիքի։ Նախ բարևներ և շնորհակալություններ ձեր հուշողին կփոխանցեք, գիտեմ, որտեղից այդ հարցերը ծնվում։ Տիգին Խամոյան, չէ, ասում եմ, ինչ որ մտածում եմ, դուք ասում եք, ինչ որ մտածում եք, ես էլ եմ ասում, ինչ որ մտածում եմ, ուրեմն ազգային անվտանգության ծառայության հետ առաջին անգամ առնչվել եմ այստեղ, այս շենքում, երբ որ լրացել եմ պետական գաղտնիքի համապատասխան թույլտվության հետ կապված փաստաթղթերը, սա մեկ, երկրորդը նույնիսկ ասեմ, Նալբանդյան փողոցի այդ հատվածում նույնիսկ այդ մայթով քայլած չկա, սա երկուս, երրորդն էլ, դա իմ կարծիքով Տիգին Խամոյան, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունն է, ոչ թե որևիցե այլ երկրի։ Սա երեք, չորրորդ հարցությունը, եթե ճիշտ կնի ձեր գործընկերներին հարցնել, ով ինչքան ժամանակ է անցկացրել որ երկրներում եւ որ գործակալների հետ ինչքան քննարկումներ է ծավալել, հարցը ինձ չէ, պարզապես ես հասկանում եմ ձեզ, այլ բան չկա հարցնելու, դրան պետք է կապնել։ Չէ, չեմ համագործակցել։ Armenoui Kyregan Hamets